あらです。あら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 առաջի horror խաղը իմ ալիքում։ Չգիտեմ դուետ կգա թե չէ, հուսանք դուետ կգա, դե հիմա բարի դիտում ձեզ։ Ստացեք, առաջի վիդյոն Case Animatronic Survival-ի մասին, երկրորդ խաղն է սի, գնացինք մենք կամից նովը իգրա անում ենք, էպիզոդ, ուվիս պրագրես պույդության եմ վիրին, տա։ Տակ, միա անգամ մտել եմ պրոստ նայել եմ ինչ խաղա, ու հիմա ձեր հետ առաջ անգամ խաղում, բապշե կյանքում horror խաղ չեմ խաղցել, ակնարով խաղեր չեմ խաղցել, ձեր աչքի դիմաց հիմա առաջի սերիանը, նայեմ վակնայինք, վակնալու եմ թե չէ, հետա շա, օպա, սկսվապ, ունայինք թե ինչ խաղա բապշե, գնացինք, ուսանք դու էց, Мэтью, какого черта? Мне из-за тебя придется больничный брать. Привет, Джек. Прости, но Мэтью отсутствует. Кто ты такой? Что с моим напарником? Забудь о нем. Ты его уже не увидишь. Мураци дуэль честно снова. Это что, шутка? Что тебе нужно? То, что ты отнял у меня, уже не вернешь. Последствия твоего преступления тебя и погубят. Передавай привет нашим старым друзьям. Мэтью, если это шутка, то я тебя убью! Եթե դիտի կատակ ես քեզ կսպանեմ։ Մի խոսքով ժոք, սենց խաղա արդեն մռաչնի օտա, причём звуկը դա էլ մի նաուշնես մեջ ամենաուժերը, որ ավելի ատմոսֆերային լինի։ Ու նայենք թե ինչ ենք անել ոն ջոգի, ստեղ նո տրեյլերն էլ է տեսել եմ, ես խաղի մի քիչ խաղացեմ դաշը, ստեղ կարոչի ռոբոտներ են։ Ու այս տղեն ում դերում ենք խաղում ենք, ասում են խաղալիք, բայց դա ի՞նչ խաղալիք, այ հորս արի։ Դրանց ասում են խաղալիք, եսա կտենակ, եսա քանք լավ, եսա բաներ անենք, արեք Пульт инча, есть пульта, че пульт мес пять, че мес бана пять, фонарик, а, тяне фонарика. Есть еще момент, фонарик векалинг, вот Люся волини. Так, все, фонарик векалинг. Стер инча. Ченка, ага, комп мотнинг, окей. Пульт, пульт, мульт стер. Стер мес пять, че Алекс ты сдусел, не кес сеньякиц. Короче. Ага, вот. Мрачный вахну, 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 опа, сибацинг, так. Մի վարկան էլի պրոստու հետա ուակի հետա չկու էլ է բան չէ, բայց արդեն վախը, տաք սի տոգեր պրոստը, ու աստեղ դաժը զուկարան կայսի չայցի, հա զուկարանը, լավ ոկ հեստեղ պրինցպի կետի կան է կարոր չի, եշտանք ամենա հետա կշիշ տեղը, ժո այս տոգի ձեն է ոս կալի անչատ Դեվիլ է չէ, սսան խաղալի կա ասում է, այս ինչ խաղալի քորս է, այս բան է, լավ հոգի, խաղալիք տակ խաղալիք, այս խաղալիքից մի խոսքով պետք է պատնեմ, ոն ջոգի։ Ատկուդ է ձեզ էտը յամը, բիզումիը կակոյտը, я не уверен, что это хорошая идея. Ну чё, я чё, в конце концов, это не входит в мои обязанности. Чем узмем с тетернем, да, чем узмем с тетернем, Так, դետ, որո չէ ես չեմ ուզում դետ, լավ արեք աշտանք դետ գոմ, ուզում ենք գոմ աշտայ, բայց կարել է վազել մի քիչ շիվտ, տաք. Հոս արվ կարևորը կարվոն եզը չծնվի, են եզը կարվոր բան չելնի, սա ամենաշատը դրանց եմ վախում, մնացատ տոք մոք, որ վարումա չի եմ ինչ անում, ես ինչ ձեները, այդ մոտը հետի վապշե ինձ թկաց էլի, բայց են ռոբոտները, որ հետերից է գալիս, հետի վապշե գժությունը, դաք էսի, օպա բացով, կամաց բացվի, հիմար արա ձեն չի պետ չի անել, Ես չէ, արա անձրև է գալիս, ժո էտի պրոստը, մեր բանը ոն ջոգի, մեր ցելը, ստիս դուս էլն էլ, ինձ էլ ջոգի, այսը կնայք, այսը սուժետ կայի խաղա, այսը ոն ջոգի պետք է բաներ գտնել, այսը միջի ստեղծեն, ինչ ու ստակ, ստեղ բան չկար, աչկիս ընդեղ պետք է այնք առաջվա տեղա, այսը ջոգի ինչ պետք անենք, են դուրը բացենք, ու ընդեղ շկավ է կա դաժ, այսի շում եմ, պրոստը մի քիչ խաղացրեմ, մի գիտեմ էլի, ընդեղ շկավի մեջ մտնենք բան, բայց դուսը որ անձրա գայս դի շատ վատա, ստեղ պակը նայք ռեշոտ կեքով, թե չէ ստիս կարել էր դուս էրներ, նայք ձեր, սպասենք էլ է, հորը սարև ձեն լիսում եք, արա ոնց որ բան կոգոր տիրոս գա, ոչ թե կաղգալիք, հորը սարև, արա ձենը գարիս է, բայց ինկե չկա, հավելի մոտիկա, արա մոտիկացա, սպասեք էլ է,
Oare ce în bațele este si... Ești ce muzul este bațele? Este bațem? Ce câte mici că e netăs? Ora ze... Ora overi... Spasek, spasek, moti kacavački, spasek, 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 ora hum sara. Uranes gada, ej. Kao bacenk tkac? Kao tkac bacenk, ara? Bacumem. Bacumem sa vresk tari naik bacem. Bacem vazenk, a inče k mutacem. Naik, lajka direk, pa če pa srek lajka, bažem te kes ali kes tara naik. Te bacvi annasum, bacvi himar. Оу, кама тимар, ара. Я, конечно, все понимаю, но это выглядит дерьмово. Полностью с вами солидарен, полностью с вами солидарен. Но перед этим лучше отыскать тот инновационный планшет. А если инновационный планшет... Мрута паджеме, да и ничего опять мы из планшета, ара, спанели на зум. Итак, система показывает, где в данный момент находится планшет и какие камеры доступны для наблюдения. И насколько я помню, это устройство позволяет активировать некоторую электронику или приборы, подключенные к нашей сети. Арачи сценера Галис Хорес Арев. Лавел спасся, кесмин куртенкима. Того и глядишь, с этой штуки можно будет позвонить и заказать пиццу. А, катаки вахна, бабан, скатаки вахна, ара. Има рара еси. Вообще... Ес, эти шат вата вор сигналчика. Ян зик цвай са айрекум, айрекум и бан эгэля. Айрекусум, айрекум. Сте ультор банчика сигналистума те анерет роботнер на ничтин стума китек. Так, включить устройство. Это все хорошо, но я должен вернуться в наш офис и связаться с копами. А, мяч танк офис, а? Офис тоже танк вон спану, а? Ora de ora, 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 ora. Камац, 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 камац. Ora, что не так с этой игрушкой? Ora, и шкагали кинна робота, ара. Чигас, чигас, апу, шесть и кешка. Че, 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 Horus Arev, Horus Arev, Horus Arev, Horus Arev, Horus Arev. Ես չգիտեմ ինչ կան լայք պետք ավակեք որ շանակի մեզի խաղալ Horus Arev. Так, продолжить, да. Կյանքում ես տենց CR չեմ, ոչ ուժայստիկներ, ոչ կորրի, ոչ կյան, ոչ կյանքում կինո եմ տես է տենց վախինալ, ոչ խաղցել եմ, եսի առաջի իմ օպիտն եմ. Չգիտեմ, նույնց թումա որ խաղեսում, եսի անց համար սովական սրետնիո տենց բանա, տենց ինձ թումա, էլի, բայց ինձ համար դաժե եսի... Ара ты! Транк, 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 бацви, ара, бацви! Ара! Ара, уране, уране гардероб! Что не так с этой игрушкой? Ара, транк, транк, ара, вот ты, ара, бацви, химар! Ара, хлопкин, чем... Транк, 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 транк! Уроноборос! Ой, Хорос, на, шо, если чекайте, если шанок, кем хал, тече, бать, Եթե այս վիդեոն ես գցելու եմ, ժող, լայք է, չգիտեմ, խզարեք, եթե շատ հավակեք ես շանը կեմ եսի խալ, բայց լոր չի ստացում։ Չէ, վրոն ճոգի, վսո լավ հասկցավ, սե հասկցավ, պետք է պրոստը չվակենալ, պրոստը եսի խաղ, եսի խաղ, եսի խաղ, ես տուն եմ ենակ եմ, զվուկ ուժեղ դրած է, եսի նայմ եմ, ինձ համա եսի, չէ, լավ, վսո, դայ, վսո, ես նորմա, վսո, վսո, դայ, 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 պետք է պրոստը պախնել, պրոստը պետք է պախնել, Так, բայց շատ վախինալու ես այդ իրամասում խաղալիքը Արատ, որ կոմից է դարը Эси чи бацу вообще? Что не так с этой игрушкой? А вон ты нас убал. А вон ты бацу. А ты так... Дурапака. Дурапака, вон ты спахнем. Вон ты спахнем. Дурапака, жо. Лав, джоги, все, уж дурань гатну. Окей, ты пакер, фастен, если гасум, хичи бацу, если гнобизум, если гитим, то кнопки нам искал. Լավ, եսի վայտը երկար լինի, բայց կես կես կանեմ առաջին սերիան, որ շատ շատ Что не так с этой игрушкой? Па
Pahang, pahang, kamats, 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 kamats. Pahru me kara, pahru me kara. Trak. Sare vara nasul. Mor logot, ora, laf, nu ai chema aici încă. Bahtes Belor tu nu marchica. Es ce te înțeleg, gite, dar am mare spas, mi ce marte că sare tain gorțele bandă, vezi mera cum noi tu noi, se cam de ce îți tu mai am camis Scovald of Catain gal că sunt scan orice unde. Vai tore sarev. Es vi vonts, pet spas laf, se se jogi, se pet ca pet ca camat ans. Jogi, țakis pet ca, bai scalia gardio pentru prost ce mișum gardio purte, es jogi, mon jogi gardio pa pet mătnel. Este gardio pe te ce mișum tot. Ah, stega, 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 stega. Horosol. Так, если что не так с этой игрушкой? Карвор, карвор, чкарана, чкарана эти бацинка. Чкарана эти бацинка, карвор. Карвор чкарана эти они. Спасик. А, ай гада. Чигда сурдаем, а анасум. А чигас, чигас апуш. Apuș camera nu se gjarte anasun e naikle. Porți vele gjartes himar. Porți vele gjartes. Prostă n-ai mes anasun? La, ok, n-ai. Uște e marci bancica, e marta asun. Marțac gjartele, n-ai, bancica signal. Signal cica, se mena ca nu te am înate seniac. Gnați? Davai, stiți ege anasun. Davai la. Ինչը կանչատ եմ ես եշկը, միամիտ միացրի Ուսանք էտ եշկը իմ հերա, իմ ջեբս չի Միամիտ ես ենց ենց միամիտ չէ, պրոստ մի ետակ չկի ինչ այսի Արա անչատվի անասում եշկը անչատ Արա ինչը անչատ եմ ես եշկը Ոնց անչատ եմ եշկը Ոնց անչատ եմ եշկը Արա խոմ դեպի չես եշկը անչատի հիմար Արա ոնց անչատ եմ Չգաս Ստեղ է Սո եշկ չկա Այս գյադըն կեշտ ասկ ծապշ է Թե պետքա մտնել ստեղ ու նոր եսըք մել Հիմա էտ գնաց վրոդի, գնաց վրոդի Չի է տում Եսօր գնալու է այսի Այդ տակել եմ իվարկեր Ես չգիտեմ ես կնո, ինչ է պետք ես, որ եշկ միացում է, եր ինչ որսկ միմ եշկ միացվի ինձ սպանի, հա? Ինչը գնա, ինչը գանեք, որ ես է հետա ապշե Արեք սենց անենք, ժոգ Արեք սենց անենք Կան որ ես է առաջի վիդյո նա խորոր Ես տենց լավ չգիտեմ ինչ աստեք պետք անել, ոնց է պետք անել, արեք սենց անենք Եթե դուք մաքսիմալ լայք հավաքեք, եթե մեկնաբանությանի բաշնում գրեք, որ շարնակի կալ, շարնակի կալ, բան Հանի շարնակությունը և այլեն Ես կնստեմ մի քան մատ վիդյո կնայեմ, կջոգեմ թե ինչ է պետք անել Ու արդեն ավելի մեծ, ավելի նորմալ վիդյո կանեմ ձեր համար Ու կշարնակենք ես խաղալ խաղալ, մինչև վերջ անցնել էպիզոդային խաղալ Այսի սյուժետ կա ես, քան մատ սերիա են գնալու էպիզոդ 1 Համասունը գտավ ինձ Լավ, Սո Ջոգենք որ վախենալու խաղալ, այդ ակշկիշ խաղալ, սյուժետ կա է, բանը Եթե ուզում եք որ շարնակեմ, լայքի հետ չպցրեք և Հուխ, եթե շատ լայք հավաքեք, ես դաժը կարող է ընկեր գտնեմ, իրար հետ խանգնեք, սյուժետ կա է կարելի խաղալ, օնլայն խաղել այսին Չգիտեմ, եթե շատ լայք հավաքեք, կարող որ շատ էտի պատկի պետք լայք հավաքել, եթե չհավաքեք, պաստորեն էքսպերիմենտ է նյուդալ սել, ես խաղը, ես խորը խայրը չեմ շարնակելու խալ Բայց, սա ձեզ ծակախված, սա ձեզ ծակախված, լայք և բաժանտության կնոպքեն, ձերետ հովանեսներ, նայեք միս վիդյոները, հուսանք շատ լայք հավաքեք և ես կշարնակեմ ես կարող խաղալ